բոլորն էլ այստեղ էին։ Ու բնականաբար իրանք չէին եկել տղերքի մոտ, տղերքի համար։ Իրանք եկել էին ինչ-որ մի թուրքի թիկունք պահելու, որ թուրքը կարողանա մտնի Եռաբլուր, դուրս գա, ազգիս դավաճանը։ Եկել եք խոչընդոտելու Փաշինյանի մուտքը, թե պարզապես համընկել էր ձեր Չէ, միանշանակ եկել էի, որ խոչընդոտեի, այսինքն խոչընդոտեի, որ կոնկրետ իմ տղայի շիրիմին մոտիկ չգա։ Ես չեմ ուզում, որ ինքը մոտենա իմ տղայի շիրիմին, որովհետև, ասենք, մեր տղերքը ուրիշ գաղափարի տեր են եղել, բոլորս էլ նորություն չի, գիտենք ինչի համար են գնացել, կյանքները ինչի համար են տվել մեր տղաները, պարզապես, որ ինքը մոտիկ չգա իմ տղայի շիրիմին։ Ես չեմ ուզում, որ ինքը հարամի իմ տղայի շիրիմը։ Գնայք, բայց այստեղ չենք եղել, չենք նկատել։ Զոհվածի շիրիմի մոտեցել են։ Չէ, ես կոնկրետ մեզ մոտ չի մոտեցել, ոնց որ թե 44-օրյա տղաների շիրիմներին ոչ մեկին էլ չի մոտեցել, միայն բարձրացավ 90-ականների տղաների կողմը ու դուրս է եկել։ Իսկ այս օրը, որ որոշեցին, այս օրը ձեզ համար ընդունելի է, թե Ես, չէ, ես չեմ ընդունում այս, ես չեմ ընդունում այս օրը։ Մեր համար օր չկա։ Մեր համար ամեն օրն էլ սգո օր է։ Մենք ամեն օր էլ այստեղ ենք, ծնողներս ամեն օր էլ Եռաբլուր։ Մեզ պետք չի, որ կոնկրետ ինչ որ օր լինի, որ մենք հիշենք մեր տղաներին, գանք այստեղ։ Մենք ամեն օր էլ այստեղ ենք, մեր տղաների կողքին ենք։ Մի քիչ առաջ էլ ուղղակի զրույց եղավ, զրույցի մեջ ասեցի, մենք մեր տուն ու տեղը մեր տղաների հետ տեղափոխել ենք այստեղ Եռաբլուր։ Ու անգամ այն կարգի, որ ասենք մենք ծնողներով, եթե մի օր մեկս էլ բացակայի, արդեն մենք մնացածս անհանգստանում ենք, որ այդ ծնողը խի է բացակայի, խի այստեղ չի, խի չի եկել, ինչ որ բան հո չի պատահել, չի եղել։ Այդ տենց կապված ենք իրար հետ։ Բայց որ այսպիսի մի օր լիներ պետական մակարդակով հիշատակելու համար, դրան կողմ էիք, դեմ էիք, թե օրը ճիշտ ոնց է ընտրված օրը ըստ ձեզ։ Օրը ես էլ եմ ասում, չեմ ընդունում, որովհետև օրը ճիշտ ընդունված չի։ Օրը կարելի էր ավելի ճիշտ ընդունել, ոնց որ պետքն ա եղել, կոնկրետ օրը կար, կարային այդ օրը իրանք նշանակեին, այո, սեպտեմբերի 27-ը, խայտառակ օրը։ Այդ օրը կարային նշանակեն, ոչ թե ինչ որ։ Էսի բերել են բանակի օրվա կապակցությամբ մտցրել են կոպիտ ասած բանակի օրվա քթի տակ, որպես ինչ։ Սգո օր, հետո բանակի օր, այսինքն այսօր իրանք կհիշատակեն որպես սգո օր, բանակի օրը չեն հիշատակի, հա, որ էդի մեր պարծանքն էր, հա, բանակը ուրացան։ Ես հաստատ համոզված եմ, որ վաղը իրանցից ոչ մեկ չի գա այստեղ, ամսի 28-ին ոչ մեկ չի գա այստեղ Եռաբլուր, որտեվ իրանց համար չկա բանակ։ Ներեք, դեմ եք, որ միայն Փաշինյանը մոտենա ձեր որդու շիրիմներին, թե նաև Ես դեմ եմ մեր ամբողջ կառավարությանը։ Մեր ամբողջ կառավարությանը, որը որ ես չեմ համարում, որ իրանք մեր կառավարությունն են, իրանք մեր երկրի կառավարությունը չեն։ Իրանք թուրքի կառավարությունն են, թուրքի կողմից են աշխատում։ Իրանք ինչ մեզի կառավարություն։ Դուք կառավարությանը եք մեղադրում ձեր որդու զոհվելու մեջ։ Իհարկե, բա էլ ում։ Կառավարությունը չդավաճանեց տղերքին, թիկունքներին չկանգնավ, թողեց անտեր, առանց հրամանատար, առանց ինչ-որ մի բան, առանց օգնության, կամ տղաները կռվեցին, իրանց կյանքը տվեցին, գիտեին ինչի համար են գնացել, ազգի, հողի, ջրի համար։ Ով վերցրեց հողերը տվեց, ով տվեց, բաժանեց հողերը թշնամուն, ով ծախեց հողերը թշնամուն։ Ու տղերքի արածը տվեցին ջրին, նույնը 90-ականների տղերքինը։ Ժամանակին 90-ականներին Ղարաբաղ ով հետ բերեց։ 90-ականների տղերքը ոչ թե գրավեցին, այլ հետ բերեցին մեր տարածքները, մեր հողերը, պահեցին, իհարկե չպահեցին։ Սկուտեղի վրա եկալան մատուցեցին թշնամուն նորից։ Իսկ ձեր տղան որտեղ է զոհվել։ Չէ, իմ տղան կամավոր է գնացել, ինքը ընդամենը մի տարի 7 ամիս էր, որ ծառայությունը վերջացրել էր, եկել էր, բարով խերով ընդունել ենք, դիմավորել ենք, բայց հենց պատերազմի լուրը լսելուն պես ամսի 27-ին իմ տղան, սենց ասեմ, անկողնուց վեր կացավ, իմացավ պատերազմը սկսել, ասեց՝ ես գնում եմ։ Ու կամավոր գնաց։ Գնաց վայնկամատ, մոբով գրվեց ու գնաց, հենց ամսի 27-ին։ Որտեղ է եղել։ Աղդամում ա եղել, Աղդամում ա եղել, հոկտեմբերի 8-ին Բայրաքթարի հարվածից զոհվել ա իմ տղեն։ Հարություն Հարությունյան։ Ավելին ասեմ, ինքն էլ եղել ա երգիչ, Սայաթ Նովա ժողովրդական անսամբլից, մի խոսքով։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Համբերություն։